Հուլիսի 35-ի շերը ոստիկանության արմավիրի մարզային վարչության վաղարշապատի բաժնի ծառայողներն ու մարզը սպասարկող ճանապարհային ոստիկաններն ուժեղացված ծառայություն իրականացրին Էջմիածնում։ Մի քանի ժամ տևած միջոցառման ընթացքում ոստիկանության ծառայողները հայտնաբերեցին մի քանի տասնյակ իրավախախտման դեպք, որոնց մի մասը վերաբերվում էր հակահամաճարակային անվտանգության, մի մասը ճանապարհային երթևեկության կանոնների պահպանմանը։ Ուժեղացված ծառայության ընթացքում միջադեպեր չեն արձանագրվել։ Միջոցառումները շարունակվում են։